Անսպասելի լուր, տեղեկություն ստացանք, որ Ռոբերտ Քոչարյանը հեռանում է, ինչ է կատարվել, մանրամասներ։ Ռոբերտ Քոչարյանը, ով 2009 թվականից հանդիսանում է ռուսաստանյան խոշորագույն սիստեմա ԲՖԿ տնօրենների խորհրդի անդամ, հեռանում է զբաղեցրած պաշտոնից։ Այս տեղեկությունը Երևան ԿԹԴ-ի հետ զրույցում հաստատել է երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանի հետ։ Այո, Ռոբերտ Քոչարյանը որոշել է հեռանալ ԲՖԿ սիստեմայից, մի քանի օր առաջ նա հրաժարվել է շարունակել աշխատանքը տնօրենների խորհրդում, ըստ արժանվույնի գնահատելով 12 ամյա արդյունավետ աշխատանքի պատմությունը։ Նախագահ Քոչարյանը, այնուամենայնիվ, սկզբունքային որոշում է կայացրել հրաժարվել այն շարունակելու հնարավորությունից, նա կավարտի իր պարտականությունների կատարումը հունիսի վերջին կայանալիք բաժնետերերի ժողովից հետո։ Նախագահ Քոչարյանն այլևս կենտրոնացնելու է իր ամբողջ ուշադրությունը և ջանքերը Հայաստանի առաջ կանգնած մարտահրավերների հաղթահարման և քաղաքական օրակարգի հարցերի լուծման վրա, ասել է Վիկտոր Սողոմոնյանը։ Ալի Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է. Վարչապետ Նիկոլ Փաշինյանի դասերը. Նախ ոչ միայն Ղազախստանում կատարվող աղմուկի մասին է ասելիքս, այլ Հայաստանի, այսպես ասած, քաղաքական ուժերի իրենց ընդդիմադիր կոչող ներքին տականքների հանած աղմուկի մասին է։ Նիկոլ Փաշինյանը, որպես այս անգամ հավաքական անվտանգության խորհրդի նախագահ, որոշում է կայացրել սահմանափակ ժամանակահատվածով Ղազախստանի Հանրապետություն ուղարկել ՀԱՊԿ հավաքական խաղաղապահ ուժեր այդ երկրում իրավիճակի կայունացման և կարգավորման նպատակով։ Շեշտենք, ազգային անվտանգությանը և ինքնիշխանությանը սպառնացող վտանգների բերումով մեր կառավարության և հատկապես Նիկոլ Փաշինյանի հակառակորդներն ինչ էйֆորիայի մեջ ընկան, գոռում են իրենց ճղում են, թե իրավունք չուներ, հասել են կռիվանող քուչի տղերքի մակարդակի, թե բա ՀԱՊԿ-ն ժամանակին մեզ չի աջակցել, ինչու ենք մենք Ղազախստանին աջակցում դեռ մի բան էլ խաղաղապահներ ուղարկում։ Այդ ճուգունը գլխատերերին հիմա ոնց բացատրես, թե արտաքին հարաբերությունները նեղացկոտություն չեն հանդուրժում։ Գուցե վարչապետ Փաշինյանը, ով այս տարի ՀԱՊԿ-ի ղեկավարությունն է ստանձնել, ՀԱՊԿ-ը անդամ երկրների ղեկավարներին մի յուրօրինակ դաս է տալիս, թե մենք պարտավոր ենք հարգել հավաքական անվտանգության պայմանագրի դրույթները, ի մասնավոր 4-րդ հոդվացի։ Փաշինյանն այս պարագայում վարվեց որպես խելացի փորձառու պետական գործիչ, նա դրանով ՀԱՊԿ-ի անդամ երկրների ղեկավարներին հասկացրեց, որ ինչպես կարելի է մտածված, համարձակ և օպերատիվ արձագանքել սպասվող վտանգներին և խուսափել արյունահեղությունից։ Այո, սրանով Փաշինյանը դաս է տալիս նրանց, թե մենք հարգում ենք պայմանավորվածությունը, դուք էլ եք պարտավոր հարգել, մի անգամ չեք հարգել, հիմա կհասկանաք, որ չհարգելը դատապարտելի է։ Այսպիսի դաս տալով Փաշինյանը նաև ակամայից պատասխանում է Հայաստանում ծվարած ներքին տականքների բարձրացրած աղմուկին, թե ժամանակին մեզ չեն ընդառաջել, շատ թունդ լաչարության մեջ է դաշնակարծվիկ Մինասյանը, մեկ օր սպասելուց հետո, իր շեֆ կոբրա ռոբիկից հրահանգավորվելուց հետո Արծվիկը պահանջում է մանրամասներ հաղորդել խնդրո առարկա դիմումի և ՀԱՊԿ-ում քննարկումների մասին։ Այս Արծվիկը, ինչու այդ իր ասած պարզաբանումները նույն այդ ռոբիկից ժամանակին չէր պահանջում, երբ 2008 թվականի մարտի 1-ին այդ հանցագործը խաղաղ ցուցարարների դեմ ոչրագործություններ էր իրականացնում, կամ էլ իր դաշնակընկեր Պողոս Պողոսյանին էր սպանելու հրահանգ տալիս։ Սասնածրերն էլ մի պակաս ակտիվություն չեն ցուցաբերում, սրանք երևի մոռացել են, թե իրենք ինչպես են ՊՊՑ գունդը գրավել, ինչպես էին բանկոմատներ թալանում իբր Սերժի ռեժիմի դեմ էին պայքարում, բայց հիմա դրանք Սերժի ռեժիմին հաղթած Նիկոլ Փաշինյանին են շարունակ քննադատում, երևի դա իրենց քայքայիչ գործունեության մասն է կազմում, կամ էլ պարզապես իրենց խասյատն է դեմ գնալ Փաշինյանի ղեկավարած օրինական իշխանությանը։ Ղազախստանի իրադարձությունների և 2018 թվականի Հայաստանում սիրով և խաղաղությամբ իրականացված հեղափոխության միջև զուգահեռներ են ուզում անցկացնել մեր երկրի ներքին թուրքերը, իբր թե Սերժիկ Սարգսյանը այն ժամանակ ՀԱՊԿ-ից կարող էր աջակցություն խնդրել, չխնդրեց, դո այ ոչխարագլուխներ, Սերժիկը ինչ պատրվակով էր աջակցություն խնդրելու էր, թե եկեք Երևանի Հանրապետության հրապարակում ուրախ և սիրով պարող ժողովրդից ինձ պաշտպանեք, դարձյալ քուչի տղերքի տրամաբանություն, կարիճ ռոբիկի մանկլավիկներից մի քանիսն էլ իրեն շեֆի մասին են ասում, թե նա էլ կարող էր 2008-ին օգնություն խնդրել, ծիծաղելի տրամաբանություն, խաղաղ ցուցարարներ գնդակոծող ռոբիկը ինչ հիմքով պիտի օգնություն հայցեր, ասեր, թե ես ընդամենը 10 խաղաղ բնակիչ եմ սպանել, դուք եկեք մի 100-ին էլ դուք սպանեք, բա եղավ, այ ոչ ու պուճ ընդդիմադիր կոչված ռևանշիստներ։ Այս թեմայով ջուր ծեծողների բանակը համալրվում է նաև նրանցով, ովքեր արտասահմանյան իրենց տերերից ստացող գումարներով Հայաստանում ինչ-ինչ կազմակերպություններ են ղեկավարում, սրանք աղմկեցին, որովհետև փողերով իրենց սնուցող արտասահմանյան ղեկավարներին հաշվետվություն էին տալու, թե տեսեք, մենք հակադրվում ենք մեր երկրի վարչապետին, թե ինչ հիմքերով կամ ինչ փաստերով են հակադրվում միայն իրենց է հայտնի, միայն թե պահպանեն իրենց դոնորներին, բա պիտի ապրեն, չէ։ Հետ գրություն, այս պարագայում մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանը շատ ճկուն քաղաքականություն վարեց և ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարներին տված նրա դասերը, վստահ եմ, ուսանելի կլինեն, ավարտեմ այն ցանկությամբ, որ խաղաղասեր առաքելություն իրականացնող մեր զինվորականներն անփորձանք վերադառնան տուն։
պատրաստի արտադրանք արտահանող երկիր եւ սա ուղիղ կապ ունի կոմունիկացիաների բացման հետ, որովհետեւ ներդրումային միջավայրի այդ կարգի մեծ տնտեսական նախագծեր իրագործելու համար էական է երկաթուղային կապի առկայությունը։ Իհարկե մենք արդեն 2018 թվականից սկսել ենք ջրային պաշարների կուտակման հնարավորությունների ուսումնասիրությունը եւ մյուս կողմից Հայաստանը ռոկման եւ խմելու ջրի կուտակման մեծ ծրագիր պետք է իրականացնի եւ այս երկու հենքի վրա պետք է լինի հիմնված մեր տնտեսությունը։ Եվ ելի ուզում եմ ընդգծել, որ այո, մենք դիրապետում ենք 21-րդ դարի նավթի, պղնձի եւ ջրի հսկայական պաշարների։ Տարեկան 7 միլիարդ խորանարդ մետր ջուր է ձևավորվում Հայաստանի Հանրապետության տարածքում եւ դրա մի չնչին մասն է, որ մենք ի վիճակի ենք լինում կուտակել։ Հաջորդը, որ մեզ համար ունի ռազմավարական նշանակություն, կրթության ոլորտի բարեփոխումներն են։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մենք շարունակում ենք Հայաստանում նախակրթարանների ստեղծման բավականին լայնածավալ ծրագիրը, եւ մենք այդ ծրագիրը հետևողականորեն շարունակելու ենք։ Ըստ էության այս շղթայի մաս է, որ մենք մեր կարծիքով վերջապես կարողացել ենք գտնել մի բանաձև, որով պրոֆեսիոնալ ուսուցիչների աշխատավարձը հետևողականորեն շարունակաբար եւ ըստ էության պայմանական ասած անընդհատ կավելանա։ Եվ դրա համար ես արդեն ներկայացրել եմ, ներդրվում է ուսուցիչների որակավորման հաստատման ատեստացիայի գործընթաց, եւ այս տարվանից սկսած ատեստացիա անցած ուսուցիչների աշխատավարձը նոյեմբերից 30-ից 50% կբարձրանա, եւ շարունակաբար բոլոր այն ուսուցիչները, ովքեր իրենց որակավորումը կվերահաստատեն, նրանց աշխատավարձերը առաջին փուլում կբարձրանա 30-ից 50%, հետագայում նրանք իրենց գործունեության արդյունքում հնարավորություն կունենան հավաքել կրեդիտներ, բարձրացնել իրենց որակավորման հավաստման մակարդակը եւ շարունակաբար ունենալ աշխատավարձերի բարձրացում։ Հաջորդ ուղղությունը, որ մենք որդեգրել ենք, գիտության ֆինանսավորման ավելացումն է։ Դուք գիտեք, որ մենք այս տարի նաև խորհրդարանի հետ համագործակցությամբ, չնայած ինչ էլ անում ենք խորհրդարանի հետ համագործակցությամբ, մենք անում 14.5% ավելացրեցինք գիտության ֆինանսավորումը, 2 միլիարդ դրամ հավելյալ միջոցներ տրամադրելով։ Եվ ուզում եմ ասել, որ 2022-ից 2025 թվականների ընթացքում ամեն տարի գիտության ֆինանսավորումը միջինում աճելու է 3-ից 5 միլիարդ դրամով։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ ինչպես ուսուցիչների պարագայում, այս դեպքում էլ մենք հիմա ներդրում ենք մի համակարգ, որը գիտաշխատողների աշխատավարձերի շարունակական բարձրացման հնարավորություն պիտի ընձեռի։ Սկսած ասպիրանտներից, վերջացրած գիտահետազոտական